10 տարուց ավելի է, ինչ նկարիչ Արարատ Սարգսյանը բյուրականում ձեռք է բերել այս տունը, որը ժամանակի ընթացքում վերածվել է արվեստանոցի։ Արվեստագետն այստեղ երկար տարիներ ապրել և ստեղծագործել է, իսկ այսօր արդեն նկարչի ցուցասրահ արվեստանոցը ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ֆինանսական աջակցությամբ պատրաստ է զբոսաշրջիկների ընդունել։ Շատ ուրախ եմ, որ այս ստուդիոյի գաղապարը ծագեց, որպեսզի նաև տուրիզմի, քանի որ շատ աշխույժ է իմ հարևանները բոլորը տուրիզմով են այդպես զբաղված, ինչու՞ չէ, ինձ մոտ էլ կարող են հաճախել և աշխատել, ինչպես որ ես ցույց տվեցի, իրենք իրենց ձեռքով թուղթ պատրաստել և մի պատկեր ստանալ այդ պատասխանատվի վրա, և դա շատ լավ է, արդեն մի քանի ամիս է հաճախում են մարդիկ։ Հայաստանում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ Դմիտրի Մարիասինի համոզմամբ ծրագիրը մեծապես կնպաստի Հայաստանում զբոսաշրջության զարգացմանը։ Այստեղ Արարատ Սարգսյանը պատրաստ է զբոսաշրջիկներին ներկայացնել թուղթ վերամշակելու իր մեթոդը, որտեղ սոսնձի փոխարեն օգտագործվում է բամյան։ Սա արվեստի մի կենտրոն է, որտեղ բազմաթիվ հետաքրքրություններ կան։ Այստեղ ստեղծագործելու հնարավորություն են ստանում բոլոր ցանկացողները։ Լիահույս են, որ զբոսաշրջիկներն այստեղ կծանոթանան հայկական մշակույթին, կենցաղին ու բազմադարի ավանդույթներին, կվայելեն տեղական ուտեստներն ու անպայման կվերադառնան Հայաստան մեկ անգամ իրենց հանգիստն այստեղ անցկացնելու։ Բյուրականը տրադիցիոն տուրիստական Երևանի ներս, Երևանի համար սիրված, ճանաչված վայր է եղել միշտ։ Ու եթե մի քիչ էլ զարգացնեմ գաղափարը, նույն աստադիտարանը, նույն դրա հետ կապված էմոցիաները, դրա հետ կապված որոշակի զարգացումներ ու էլի շատ ու շատ բաներ կարող են այս բնակավայրը իր հարակից միջավայրով տարածքով դարձնել իսկապես մեծ տուրիստական ձգող մի կետ։ Արարատ Սարգսյանի կարծիքով, այսպես արդեն ավանդական դարձած հանգստի ձևը փոխվում է վերածվելով ճանաչողական այցի։ Բյուրական ստուդիոյում զբոսաշրջիկները ոչ միայն հանգստանում են, այլև հայկական մշակույթին ու կենցաղին ծանոթանալու հնարավորություն են ստանում։ Մենք սովոր ենք, որ զբոսաշրջիկը պետք է անտադ ուտի, քնի և ուտի էլի։ Բայց նաև զբոսաշրջիկներ կան, որոնք բացի այդ ուտելուց, քնելուց և ուտելուց, նաև ուրիշ բան է իրենց հետաքրքիր։ Իրենց հետաքրքիրը ինտելեկտուալ աշխարհը, իրենց հետաքրքիրը մի նոր բան սովորել։ Հանգստի ձևը գուցե ժամանակի ընթացքում փոփոխվի, բայց Հայաստան այցելող զբոսաշրջիկներին առանց հայկական ավանդական ուտեստներն ու խմիչքը համտեսելու ճանապարհը սխալ կլինի։ Համոզված է 30 տարուց ավելի գինեգործությամբ զբաղվող Արթուր Մնասականյանը, ով ՄԱԿ-ի զարգացման ծրագրի աջակցությամբ գինեգործական նոր սարքավորումներ է ձեռք բերել և իր տարածքը վերածրել գաստրոբակի, որտեղ հյուրերը կարող են գինի և հայկական ուտեստներ համտեսել։ Այս տարվա բոլոր գինիները, որոնք հիմա համտեսում ենք մենք, պատրաստված են նորագույն սարքավորումներով, որոնք մի 10-15 անգամ թեթևացրեցին մեր գործը և բերեցին ավելի որակական գինիների պատրաստմանը։ Ինտեգրված գյուղական զբոսաշրջության զարգացում ծրագրի շրջանակում 2018-ից ի վեր 7 գաստրոբակ է բացվել Տավուշի, Վայոց ձորի, Արարատի և Արագազոտնի մարզերում, որտեղ զբոսաշրջիկները հնարավորություն ունեն համտեսել հայկական ուտեստներ, ականատես լինել գինու ստեղծման ընթացքին և շփվել տեղի բնակիչների հետ։ Գաստրոբակ նախագիծը մեր մոտ մեր ծրագրի կողմից մշակվել է որպես տնտեսական զարգացման մոդել, որը պետք է ինտեգրվի մարդու առօրյա կյանքի մեջ առանց խանգարելու այդ մարդու գործնեությանը։ Այսինքն, եթե դուք տիրապետում եք որևէ արեստի, արվեստի կամ ունեք որևէ տաղանդ, պետք չի մեծ ինչ-որ ֆինանսական ռեսուրսներ, որպեսզի կազմակերպել այդ գործը։ Ալիսա Մելքոնյան, Գրիգոր Անդրեսյան, Երկիրն այսօր։